հայերեն լեզուն երբ սկսեցի շատ սիրել ու հարգել։ Պարարվեստի ուսումնարանում բոլոր հանրակրթական առարկաների հետ և մեր պրոֆեսիոնալ առարկաների հետ ես պիտի ներկա լինեի, թեկուզ ռուսական սեկտորում էի սովորում, պիտի հայերենի դասերին ներկա լինեի։ Եվ չնայած ոչ գրել գիտեի հայերեն, ոչ կարդալ, ինչը դրդեց ինձ։ Մի հատ շատ հիանալի հայոց լեզվի ուսուցչուհի ունեինք ու անցնում էին իրենք Տերյանի լիրիկան։ Եվ ինչ է ինձ հրապուրեց, ուրեմն այդ կինը այնպես էր կարդում Տերյան, որ այդ լեզվի, հայերեն լեզվի մեղեդայնությունը ինձ գրավեց, ես ինքս ինձ մտքիս մեջ ասեցի, ամոթ քեզ, դու հայ լինելով, ամոթ որ դու մինչև հիմա ոչ գրել, ոչ կարդալ գիտես հայերեն։ Ու որոշեցի, ես պիտի սովորեմ։ Այդ ժամանակ մեր ուսումնարանի դիրեկտորը Վլադլեն Բալյանն էր, կոմպոզիտոր։ Ես անմիջապես գրեցի, ուրեմն դիմում տարա դրեցի, ասեց, արի, ասեց, ներս արի, ինչ է, ես լավագույն աշակերտուհիներից էի ուսումնարանի։ Ես իմիջայլից փայլուն եմ ավարտել ուսումնարանը, որ դեռ երկրորդ կուրսից ինձ վերցրել էին արդեն թատրոն, այդպես։ Ներս եկ, ինչ է պատահել, ասի Վլադլեն Ալեքսանդրովիչ, ասի շատ ամաչում եմ, բայց ես ուզում եմ հայոց լեզվի դասընթացներին ներկա լինել, թույլ տվեք։ Որ սովորեք։ Այո, ասեց, բեր դիմումդ, բերեցի, ստորագրեց, հետո վեր կացավ, մոտեցավ ինձ, համբյուրեց ճակատս, ասեց, ապրես աղջիկ ջան, դա ինձ ոգեշնչեց ավելին, և ես 15-16 տարեկանում սկսեցիք սովորել հայերեն։ Սկսեցի հայերեն, այբոբենը սովորել, գրել, կարդալ, չնայած այն, որ ասում են, նասլուխու, հայերենը միշտ է եղել, ես հասկացել եք, ես պատկերացրի, բայց ուղղակի չեք գրել, չեք կարդալ։ Ես երևի այդքան լավ հայերեն չեմ կարողանում իմ մտքերը դասավորել, ավելի շատ ես և մտածում եմ և այդ ռուսական կուլտուրան, որովհետև գրականություն, այդ հատկապես այն թվականներին ամբողջ մենք Մտքում թարգմանում եք, ես հասկանում եմ գրականությունը, բանը Ոնց ընտրեցիք ձեր մասնագիտությունը։ Դա պատահականության արդյունք էր։ Կյանքում լինում են այդպիսի զուգադիպություններ, պատահականություններ, որ ճակատագրական են լինում։ Այո։ Ես հենց սկզբից ներկայանամ, որ ես ընդհանրապես Հայաստանում չեմ ծնվել, ես ծնվել եմ Թիֆլիսում, պատերազմից հետո, և երբևիցե
չեմ էլ երազ է լինել բալետի դերասանուհի, արուհի եւ այլն, որովհետեւ իմ թե մայրիկիս, թե հայրիկիս նախնիների մեջ ոչ մի բեմական անձնավորություն չի եղել, նրանք տարբեր Այլ ոլորտի մասնագետներ են եղել։ տարբեր, այն էլ շատ տարբեր։ Ու ես շատ պատահականություն ա եղել, որ ծնողներս պատերազմից հետո, հայրենական պատերազմից հետո իմ հայրիկիս Հայաստան են հրավիրում են ավելի ճիշտ ուղարկում է կուսակցությունը, ինքը կոմունիստ էր, ամբողջ պատերազմը անցած եւ այլ, իրեն նշանակում են Հայաստանում գունավոր մետալուրգիայի տեսուչ եւ իմ նախնիներս, որոնք մայրիկիս կողմը Թիֆլիսահայեր են, դե այդ պատճառով էլ ես ծնվել եմ Թիֆլիսում, ասեմ մայրիկիս կողմից տատիկս, որի մոտ ես մեծացել եմ եւ ինքն է փոքրուց ինձ այսպես ասած կրթել, տատիկս ձևավորել, մեծացրել։ Այո, շատ բան ես իմ տատիկից ստացել եմ մարդկային առումով, ճաշակի, գեղեցկության, որովհետև տատիկս ազնվացող կնյազ Տիգրան Ղարդաշովի աղջիկներից մեկն է եղել, Երբ որ եկաք արդեն Երևան, դուք որտեղ կրթություն ստացաք, ինչպես ստացվեց, որ ընտրեցիք հենց այս մասնագիտությունը։ Բանը նրանում է, որ ես որ եկա լավ հայերեն չգիտեի, ընդհանրապես գրել, կարդալել չգիտեի հայերեն, բայց ես արդեն դպրոց էի գնում եւ Երևանում 71 համար 71 դպրոցը ռուսական էր, ռուսալեզու դպրոց էր, ինձ այդտեղ էլ տվեցին ծնողներս, որովհետև ես անգամ Հայաստանում այդ Վրաստանի բարբառը մի քիչ թեկուզ մի քիչ ուրիշ է, ես անգամ անհարմար էի զգում այդ իմ խոսակցականից եւ այլը, եւ գնացի ռուսական դպրոց, որը ինձ ավելի հարազատ էր այդ լեզուն։ Այդտեղ այնպես ստացվեց, որ 60-ական թվականներին Պարարվեստի Հայաստանի Պարարվեստի դպրոցը մեծ հավաք էր անում այդպես ճկուն տաղանդավոր երեխաների բան այդ դպրոցում իմ ֆիզկուլտուրայի ուսուցիչը ստիպեց, ասեց գնա, որովհետև ես փոքրուց շատ ճկուն էի, շատ այդպես երաժշտություն
ծիրող է եւ այլը, ստիպողական ասել գնա այդ կաստինգին մասնակցի։ Ֆիզիկական տվյալները նաև եղան պատճառը։ Այո։ Այդ անձնավորությունը ուսուցիչը ֆիզկուլտուրայի տեսել էր իմ այդ իսկ իմ արտակին տեսքն էր նիհար էի, ճկուն էի, այդպես սիրում էի երաժշտություն ու իսկ դա մանկուց էր գալիս, ես շատ էի սիրում բարեի, հենց որ երաժշտություն լսեի, երեխա ժամանակից սկսում էի բարեի, ոչ միտեղ չսովորած, բան, այդպես երեխայական, ինչ-որ, և դա դարձավ սկիզբ, Կյանքի մասնագիտություն։ բանը նրանում էր, որ շատ մեծ էր կաստինգը, շատ դժվար բաներ,